Ապրես։ Եկեք մի հատ էլ ես ձեզ ողջունեմ, բարև իմ սիրելիներ, ոնց եք, մենք սկսում ենք մեր հերթական վլոգը, հիմա դուք կզարմանաք նախորդ երկու խառը կադրերից, սկզբում մեքենայի մեջ էինք, հետո տրանսպորտի, իրականում ամուսինս մեզ բերեց ճանապարհեց, քանի որ ինքը աշխատանքի էր, մեզ ճանապարհեց, մենք տրանսպորտով եկանք, հետո երեկոյան ինքը աշխատանքից հետո կգա մեր հետևից, բայց շատ արագ հասանք, երևի նեն ժամի ենք դուրս եկել, որ ճանապարհները ազատ էր, շատ արագ ու հանգիստ հասանք գյուղ։ Հիմա սկսում ենք մեր վլոգը գյուղից, ուզում եմ այսօրվա վլոգը մի քիչ տարբերվի իմ գյուղի նախորդ վլոգներից, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ գյուղական առօրյան, այսպես ասած, տեսնենք որքանով ինձ մոտ կստացվի, ամեն դեպքում ես կփորձեմ, քանի որ պետք է տրանսպորտով գայինք, մեզ այդ բացարձակ իրեր չէինք վերցրել, որ հանգիստ կարողանայինք գալ, ու հասանք գյուղ, պարզվեց, որ անցյալ տարի ամառվանից մենք այստեղ ահագին հագուստ ունենք թողած։ Բախտներս բերեց, թե չէ ես անդադ մտածում էի ճանապարհին, թե ոնց ենք մենք այսօր ամբողջ օրը մի հագուստով ձգելու, երեխեքա էլի դե բարձա, որովհետև իրանք ընթացքում հաստատ իրանք կեղտոտելու էին, մտածում էի ինչ ենք անելու մինչև երեկո, բայց լավ է, մենք լիքը հագուստ ունենք այստեղ փաստորեն։ Չէ՞ Էմին։ Ինչքան ուզում եք կարաք ձեզ կեղտոտեք։ Սիրելիներ ողջույն, մենք այսօր նկարում ենք այս շունիկին, իր անունը Աչուն է, հա Աչուն, արի, պուպուշ շունիկը, էլի, սպիտակ գույնի, լավ, պոչը սիրուն, թաթերը, պարկում այնք լավ, սուր ատամներ ունի, բայց ինքը շատ լավն է։ Ադան, ուր ես, լթաթիկով արա, Էմին ստեղ ես, թաթիկով արա, մենք զգեստափոխվել ենք, գնում ենք դաշտ, ելակ հավաքելու երեխեքի համար, շատ վաղուց ես դաշտ չեմ եկել, վերջին տարիներին, որ գյուղ են գալիս, ոչ մի անգամ ես չեմ եկել դաշտ, երեխեքը բայց մի անգամ եկել են, չէ Էմին? Հիմա գնանք ձեզ ցույց կտամ այդ դաշտերը։ Հասա։ Այն վերջին գլխարկը իմ համար ենք վերցրել։ Սա հասանք արդեն։ Դանդաղ մեր համար հանգիստ։ Էմին գլխարկը կտաս մամային։ Էմինը որ տենակ ինչ կոշիկներ է հագել։ Այս թարխուններն է, Էմինը լցից տուր ինչ կոշիկն է, Էմինը գյուղացի է, փոքրիկ գյուղացի, ուրիշ կոշիկ չգտանք հարմար, հազիվ հարմարացրեցինք, այս էլ ելակներն է, նայեք, բայց ելակները ծածկած է, մենք գիտեինք, թե բացօթյա է, ելակները ծածկած է, Ադանին էլ տապճկա ենք հարմարացրել, ես էլ իմ հին բոթասներն եմ հագել, որոնք գյուղում էի թողել, Էմին լավ ես, փողա լծվում, ոչինչ լավ, տեսեք ինչ լավն են, արդար, առողջարար, համով, այս ելակներին հատուկ դեղեր, ինչ-որ բաներ տված չի, որ իրանք կարմր են, իրանք արդար, առողջարար, հողի ելակներ է, տեսեք ինչ լավն են, ու իրանց համնել է ուրիշ, այք ստեղ, չէ մա, դուք իրանց ինչ-որ բան չեք տալիս, չէ, որ կարմր են, բա, ոչ մի նյութ տված չի իրանց, ընտիր, տեսեք ինչ
Հələ ցույց տուր Էմին ասում է տեսեք ինչ ելակ եմ գտել։ Հա, ձևավոր։ Հələ ցույց տուր Էմին։ Մենք նոր ասում։ Իսկ քուն հովոքել ես արդեն։ Ինչ լովն են ապրի իմ տղեն։ Եկեք էլի ստեփափենք, հետո էլի ես։ Դե լցրու իմ ամանի մեջ, սպասի ես սիրուն դատարկեմ։ Ահա։ Ամ կարմիրեմ, ավագին լամը կանը։ Շիկցենք։ Ինչի։ Դե էլի հավաքի։ Իրականում ահավոր դաժան ծանր գործ է։ Արի տեսնեմ։ Ժողովուրդ, այսքան հավաքեցի 5 րոպե ընդամենը ու էլ չէի կարողանում ներսում մի անգամից դուրս եմ եկել։ Նենց որ գնահատեք գյուղացու աշխատանքը ու գյուղացու կյանքը իրականում ահավոր դժվար է։ Ես չեմ պատկերացնում գյուղացին ոնց է այս փոքրիկ ջերմոցների տակ ժամերով աշխատում, չեմ պատկերացնում, 5 րոպեից ավել դիմանալ չի լինում, բայց դե այսքան հավաքել եմ, Ադան, Կոշիկիս չեխը, մամա, կոշիկիս, տապուչկիտ մեջ հողա լծվում, թապ տուր, այս էլ կաղամբներն է ժողովուրդ, Էմին դու լսել ես, որ ասում եմ պուճուր կուկուները կաղամբի միջից են դուրս գալիս, չես լսել, Էմին առաջին անգամ է նման բան լսում, Ընդամենը մի քանի ամսից այս կաղամբները արդեն կլինեն։ Մամա, բայց այդ ո՞նց է կաղամբի մեջից պուճուր կուկուները։ Չգիտեմ, օրը։ Դե ես էլ չգիտեմ։ Դրա համար դու էլ նման բան չես լսել։ Ու այս կաղամբները, տեսեք, մինչև վերջ որ տեսնում եք, այս ամբողջը ընդամենը մի ընտանիք է մշակում։ Պատկերացնում եք գյուղացին ինչքան մեծ աշխատանք է կատարում։ Դրա համար ես որ գնում եմ շուկա, երբեք գին չեմ գցում, չեմ ջոկջկում, խառնում այդ ապրանքը, որովհետև այնքան շատ եմ գնահատում այս աշխատանքը, որ կատարում են մարդիկ։ Իսկ այս էլ բան է, կարտոշկա է։ Նայեք ինչքան շատ է։ Չնայած չգիտեմ, այս կարտոշկի տակ արդեն կա, արմատների տակ կարտոշկա, ինձ թվում է չէ, ինքը ոնց որ թե շատ բան է։ Վայ Այս ապուճուրիկ կտա, բայց ինձ թվում է դեռ իր տակ կարտոշկա չկա, որովհետև ինքը ինձ շատ դալար է թվում։ Հեսա կհարցնեմ մերոնց։ Տեսեք, ստեղ էլ ջուր եմ պահել, երևի մարդիկ, որ մոռանան ջուր բերեն հետները, իմանան, որ իրանց կարտոշկեքի մեջ ջուր ունեն պահած։ Այս էլ մեր դաշտերը։ Նայեք, ժողովուրդ արագիլը։ Տեսեք ինչ լավն է։ Էմին կվախենա կփախնի։ Էմին կվախենա կգնա։ Տեսակ։ Գուշակեք ես ինչա։ Մի հատ ստոպ տվեք գրեք կոմենտում, բայց դաղալություն չանեք, գրեք իսկ ես հիմա ասեմ, այս կուկուրուզա, մենք կուկուրուզ շատ ենք սիրում, Էմին գիտես ես ինչա, գիտես Էմին սրանք ինչա, չէ, կուկուրուզ, հա, երանք մեծանում են հեսա, ու իրանց վրա լիքը կուկուրուզ է լինում, բայց զգույշ արևս չտրորես հանկարծ, այս քո մեծ կոշիկներով, արի անցի գնանք, ոյ, գնանք թթի կողմը, տեսնենք կա թութ, ինձ թվում էր թութը դեռ չի հասել, բայց փաստորեն հասել է, մի բան էլ ավել, արդեն տակն է թափվում, Վախ ինչ քաղցր է ու համով, Էմին սիրում ես դու թութ, հա, խի յախք, ես շատ եմ սիրում, ես շատ եմ սիրում,
Հավաքեցինք, տուն ենք գնում։ Նենց եմ ասում հավաքեցինք, ոնց որ ես էի հավաքողը։ Չէ, ես շատ հոգնեցի, բայց ինչքան մնացինք, երևի մի 20 րոպե։ Ու ես արդեն ահավոր հոգնած եմ, չեմ պատկերացնում, մարդիկ ոնց են այստեղ ժամերով աշխատում։ Էմին, լավ էր։ Ես էլ անընդհատ 8 ժամ պատկերացնում եք, 8 ժամ մարդիկ դաշտում աշխատում են։ Էմին, Հեսա։ Էմին ու Ադամը շատ տպավորված են։ Էմին, ես ինչ ես քաղում։ Պապուբեղ։ Քրոջս երեխեքն էլ են եկել, իհարկե մենք չէինք կարող գային գյուղ ու իրանց չտեսնեինք։ Մի հատ հələ իմ գեղեցկուհուն նայեք։ Ռուզ, կնայես ինձ։ Ոնց չէ։ Հələ մի հատ ինձ նայի, առողջ։ Ռուզ, հələ մի հատ ինձ նայի։ Ոխ։ Իրա փնթուշիկ մռութիկին ուշադրություն մի դարձրեք, որովհետև ինքը գյուղում է, ոնց որ այս մի փնթուշիկը։ Բայց դե էտել է, չէ, հավես գյուղում։ Եկեք գնացինք։ Ռաֆոն զանգեց, ասեց, որ ճանապարհին արդեն գալիս է։ Հենց որ մեր գյուղի կյանքին քիչ մնաց։ Չէ, Էմին։ Ռուզը ընկել է Էմինի հետևից, ասում է Էմին, ասա ապրի Ռուզիկը։ Ապրի։ Ժողովուրդ ջան, մեզ մոտ նոր օր է բացվել ու այս օրը ոնց որ թե այնքան էլ բարեհաջող չի սկսվել։ Դեմքիս կորյակները վկա նյարդերի արդյունքը արթնացանք ու Էմինը տեղին հիվանդացել է, ձենը քաշվել է, հազում է, բայց ջերմություն չունի։ Հիմա գնում ենք բժշկի, տեսնենք ինչ կասեն։ Իմ ամենամեծ վախը թոքերն է, եթե թոքերը մաքուր լինի, չեմ անհանգստանա, որովհետև կարծում եմ ինքը երեք գյուղում շատ վազվզեց ու քրտնել էր։ Ինձ թվում է ուղղակի մրսել է, կարծում եմ միայն կոկորտն է։ Գնանք տեսնենք ինչ կասեն։ Էմին, քեզ ոնց ես զգում։ Էլի հիվանդ է Էմինը։ Կյանքում առաջին անգամ երևի տները թողել եմ թափած ու դուրս եմ եկել, որովհետև ես սովորություն ունեմ, միշտ պետք է հավաքեմ, նոր դուրս գամ, որ հանգիստ լինեմ, բայց այսօր ամեն կերպ այն որ չէր ստացվում, Էմինին դե պարտեզ չտարա, իրանք խաղալիքները թափում էին, ես մի կողմից ասում էի հավաքեք դուրս գանք, այս կողմից հավաքում էին, այն կողմից իրանք թափում էին, վերջը թողեցինք ու դուրս եկանք, որովհետև բժշկի ժամը արդեն անցնում էր, այդպես գնացինք, տեսնենք ինչ են ասում, Էմինի հույս ունեմ, լավ է տղուկս։ Հերթի մեջ սպասում ենք, Էմին ասում է «Я боюсь»։ Էմին վախում ես։ Ինչից։ Որ տուտուզս կարող է սրսկել։ Չեն սրսկի տուտուզդ։ Օխ։ Ադամ։ Նա ինչ կուկույա։ Պուպույս կուկույ էր, տեսավ թուշիկները։ Ադան ասում է չնայես ինձ։ Եկեք գնացինք մեր հերտնա։ Եկեք։ Ուրենը ոչեց ջուրուղը, իշթե սառը ջուրը։ Բժշկուհին ասեց սառը ջուր չէ, չէ՞ Էմին։ Արի մկնիկ։ Դուրս եկանք, բարեբախտաբար ամեն ինչ կարգին էր, միայն կոկորտն էր, ոնց ես էի մտածում, թոքերը մաքուր էր,
Էմին հլարի ասա բժիշկը քեզ ինչ ասա։ Ադեդ որ մառոժիկ շուտեմ ուզար դուրս չխեմ, բայց մառոժիկ սիրում։ Ոչինչ կլավանաս, հետո կուտես մառոժիկ, հա։ Իսկ հիմա կարանք մենք ուտենք Չէ։ մառոժիկ։ Չէ, Ինչի։ տենց։ Սվազը գեզ կլավար նոր Միասին կուտենք։ հա։ Ինչ շոկ ա ժողովուրդ, դիմանալ չի լինում, մի կերպ եկանք տուն հասանք, ես վրես ազդում ա, բայց ես իրան հատուկ չեմ փակել, որովհետև դեղ եմ քսել ու ուզում եմ շատ արագ իրանից ազատվել։ Իդեպ հիշում եք այս ծաղիկս, որ ասում էիք ինքը չի դիմանա, շատ կարճ կյանք ունի, արդեն երևի 4 ամսից ավել ա ու ինքը սենց սիրուն աճում ա։ Հիմա լիքը գործ ունեմ անելու, ինչ ա իմ տղա։ Ոչ մի բան։ Ոչ մի բան, լիքը գործ ունեմ անելու, պետքա սկսեմ երևի ելակներից, պետքա ելակներ ուղարկեմ սառցախցիկ, որովհետև երեք գյուղից լիքը ելակ ենք բերել ու այդքանը չենք հասցնի ուտել, մի մասը սառցախցիկ կդնեմ, հետո պետքա ինչ-որ համովություն թխենք, որովհետև հյուրեր ենք ունենալու, հետո պետքա երեխեքի թափած խաղալիքները հավաքենք, Ես մամեն կօգնեմ կհավաքի։ հո իմ տղա, օպրես դու։ Շատ խելացի է։ Օպրես դու շատ խելացի ես, եմին ինձ կօգնի խաղալիքները կհավաքենք ու այդպես մտածում եմ մեղրով տորտ թխել, բայց հաստատ չեմ հասցնի նկարել ու ես հիշում եմ, որ նախորդ ալիքում ունեի մեղրով տորտի բաղադրատոմսը կարծեմ ու շատ հավանել էիք դուք, որովհետև իրականում այդ շատ հեշտ տարբերակ է, դրա համար ես կդնեմ այդ բաղադրատոմսը վիդեոյի վերջում։ Եթե հետաքրքրի, ում կհետաքրքրի, կարող եք այդ վերջի հատվածն էլ նայել, որովհետև ինքը իրականում շատ հեշտ բաղադրատոմս է ու շատ համով է ստացվում, այն որ անհնար է ուղղակի այդ տարբերակով մեղրով տորտը չստացվի, անհնար է ու դրա համար ես կդնեմ այս վիդեոյի վերջում նաև բաղադրատոմսը մեղրով տորտի, եթե գտնեմ, ունենամ պահած իհարկե համակարգչի մեջ այդ տեսանյութը նախորդ ալիքի, վերջում կդնեմ, կարող եք դա էլ նայել։ Հիմա գնանք ես ձեզ ցույց տամ, թե ինչպես եմ սառեցնում առհասարակ մրգերը, հատապտուղները։ Մենք հիմնականում մրգերն ու հատապտուղները սառեցնում ենք ձմռան համար ու ձմռանը թարմ կոմպոտներ ենք պատրաստում։ Ու այդպես կարծում եմ այսօր էլ ուրիշ բան անել չենք հասցնի, դրա համար ամեն դեպքում եկեք ձեզ ես այստեղ ասեմ առայժմ, որովհետև ինձ կարծում եմ էլ չեք տեսնի տեսանյութի մեջ, ուզում եմ ասել ձեզ անչափ շնորհակալ եմ, որ դուք այս ալիքում էլ նույնքան ակտիվ եք, որքան նախորդ ալիքում, սիրում եմ բոլորիդ շատ ու պաչիկներ եմ ուղարկում, սիրում եմ բոլորիդ։ Անցան գործի, տեսեք ընդամենը մի քանի պարզ քայլով ինչպես եմ ես առեցնում ելակը, մի կես ժամից ավել թողնում եմ ջրի մեջ, հետո սկսում եմ լավ հատ լվանալ, այնպես որ ինքը մաքսիմալ մաքրվի, այստեղ այն ելակն է փոքրիկները, որոնք չեմ սառեցնելու, հետո առանձնացնում եմ պոչիկները, այսպես շարում եմ սկուտեղի վրա, նախընտրելի է, որ այն անպայման երկաթե լինի սկուտեղը, որպեսզի ավելի լավ սառի ու ուղարկում եմ սառցախցիկ։ Այս մեկը արդեն հանեցի սառցախցիկից, իրան թողելու եմ, երևի 1 ժամ, 2 ժամ այսպես թողելու եմ, որ ինքը հատ սառի, հետո չկպնի իրար ու ձմռանը հեշտ լինի օգտագործելը։ Մենք ընդհանրապես կոմպոտներ չենք փակում ու հիմնականը անում ենք սենց, ձմռանը թարմ կոմպոտներ ենք եփում սառեցրած մրգերով, ինձ թվում է սենց ավելի հարմար է, չնայած կարծում եմ այստեղ կարող եմ արդեն սրանք էլ տեղավորել, միանգամից մի սկուտեղի վրա անեմ, այս մեծը երևի մի կես ժամ էր արդեն սառցախցիկում էր, մինչ ես փոքրն էի մաքրում, բայց հիմա կտեղավորեմ այստեղ, այս մեծով կուղարկեմ միանգամից, ահա մի կերպ տեղավորեցի, իհարկե նախընտրելի չի, որ սենց խիտ լինի, ինքը պետքա մի քիչ ավելի նոսր լինի, որ ընթացքում չկպնեն իրար, բայց ոչինչ, սենց էլ ոչինչ, մի կերպ տակից դուրս կգամ ինձ թվում է, հիմա ուղարկեմ, մի հատ ուտես սրանից կեր արե։ Ամբողջ ընթացքում անհամբեր սպասում էի, երբ եմ տեսախցիկը միացնելու, որ վերջապես փորձեմ։ Մի հատ էլ փորձեմ։ Շատ համեղ եմ։
իսկապես շատ համեղ է։ Անպայման փորձեք։ Եթե դեռ ծանոթ չեք թխվածքին, չնայած կարծում եմ պետք է որ շատերը ծանոթ լինեն, որովհետև մեր մանկության տարիներին սա ամենապահանջվածներից էր։ Մի հատ էլ ու վերջ։ Շատ համեղ է։ Հիմա գնացինք պատրաստման ընթացքը նայելու, իսկ բաղադրատոմսը չափաբաժիններով կգրեմ նկարագրության բաժնում, ամբողջը կվերցնեք այնտեղից։ Գնացինք։ Եվ այսպես իմ սիրուններ պատրաստում ենք մեղրով տորտ։ Հիմա ասեմ ինչ է մեզ անհրաժեշտ, չափաբաժինները մանրամասն կգրեմ տեսանյութի ներքևում։ Մեզ անհրաժեշտ է ալյուր, շաքարավազ, հավկիթ, մեղր, սոդա եւ իհարկե բարձր տրամադրություն։ Անցանք գործի։ Եվ այսպես աղջիկներս 5 հավկիթը լավ հարում ենք, մինչև մասան փրփրի ու գույնը սպիտակի։ Իհարկե գործը գլուխ չեր գա առանց իմ փոքրիկ ժպտերես օգնականի։ Հիմա ադանը ավելացնում եմ 1 բաժակ շաքարավազ։ Շաքարավազն էլ լավ հարում ենք հավկիթի հետ միասին։ Հերթը մեզ մոտ մեղրինն է, ավելացնում ենք մեղրն ու շարունակում լավ հարել։ Սա էլ իհարկե մեկ ձեռքով աշխատելու արդյունքը։ Հասանք 4 բաղադրիչներին, սոդան լցնում ենք բաժակի մեջ, ավելացնում ալյուր, լավ խառնում ու մաղի օգնությամբ ավելացնում մեր զանգվածի վրա։
Երկար աշխատանքից հետո չափազանց նուրբ ու փափուկ խմոր է ստացվում, որը պետք է բաժանել 3 գնդի ու թողնել, որ մի փոքր հանգստանան։ Տապակի վրա ալյուր ենք անում, որպեսզի գնդերը հենց նրա վրա էլ բացենք։ Իդեպ թխելու ենք տապակի հակառակ կողմում։ Այստեղ մի փոքրիկ թաթիկ գողանում է իմ ալյուրը։ Ես էլի ավելացնում եմ, գունդը դնում եմ տապակի մեջտեղում ու գրտնակի օգնությամբ զգուշությամբ հավասարաչափ բացում եմ։ Պատրաստ է, ուղարկում ենք ջեռոց, թխելու ենք 190-200 աստիճանի ներքո։ Իդեպ ընթացքում շատ ուշադիր կլինեք, որովհետև մեր շերտերը շատ արագ են թխվում։ Անցանք կրեմի պատրաստմանը, կարագը սառնարանից կհանեք նախապես, որպեսզի այն հասցնի սենյակային ջերմաստիճանում լավ փափկել։ Ես մոռացել էի ու այստեղ ինձ բավականին դժվար է կարագը հարելը։ Պետք է շատ լավ հարել, որպեսզի հետո կրեմի մեջ գնդիկներ չառաջանան։ Եվ այսպես կարագը լավ հարում ենք։ Եվ հիմա պետք է ավելացնել խտացրած կաթ, բայց ես նախորդ օրը պատրաստված էկլերներից պահած մի փոքր կրեմ ունեի։ Հիմա այս կրեմը կավելացնեմ, գթալ ու կշարունակեմ հարել։ Մինչև դառնա համասեռ զանգված, հետո կանցնեմ խտացրած կաթին։ Իհարկե դուք կարող եք միանգամից խտացրած կաթն ավելացնել։ Անցանք խտացրած կաթին, որը հարելու ընթացքում պետք է գթալ ավելացնել։ Իհարկե այս խմորեղենի համար ես խորհուրդ չեմ տալիս վերցնել եփածը, քանի որ մեզ պետք է, որ մեր կրեմը սպիտակ ստացվի։ Մի հատ տեսեք աղջիկներս ինչ սիրուն շերտեր ենք ստացել, համոզված եմ համնել է լավը լինելու։ Հիմա թողում եմ այս շերտերը լավ սառչեն, հետո հավաքենք արդեն կրեմի օգնությամբ մեր խմորեղենը։ Իսկ մինչ այդ Այո, իսկ մինչ այդ պատրաստելու ենք գլազուր։ Ամենասովորական գլազուրն եմ պատրաստելու։ Այստեղ ունեմ կակաո, շաքարավազ, թթվասեր, մի քիչ ջուր եմ ավելացնելու, ընթացքում կարագ կդնեմ ու ձիթայուղ մի փոքր, որպեսզի փայլի։ Դե հա, ինչպես գիտենք, գլազուրը չենք դնում գազօջախին ու գնում սերիալ նայելու։ Ընթացքում պետք է անընդհատ թույլ կրակի վրա խառնել։ Վերջ, կարծես թե ամեն ինչ պատրաստ է, հիմա կարող ենք մեր խմորեղենը հավաքել։ Նախ շերտերը կթռչենք մեղրաջրով, հետո կքսենք կրեմը։ Ու իհարկե սիրելի ամուսինս այս անգամ էլ չէր մոռացել ինձ համար ընկույզ մաքրել։ Շերտերի վրա տարածում ենք կրեմն ու ընկույզ ավելացնում։ Ու իհարկե իմ երկու անբաժան փոքրիկ օգնականները, երկու զույգ փոքրիկ թաթիկները։ Սա էլ երկրորդ շերտը արդեն պատրաստ է, հիմա կդնեմ երրորդ շերտը, կքսեմ կրեմը, բայց երրորդ շերտի վրա արդեն ընկույզ չեմ ավելացնի, քանի որ պետք է գլազուրն ավելացնեմ։ Սիրելիներ, պատրաստ է։ Ամբողջ գիշեր մեր թխվածքը կթողենք արդեն սառած ջեռոցում, իսկ առավոտյան կփորձենք միասին։ Դե իսկ դուք չմոռանաք կոմենտում կիսվել ձեր կարծիքներով։ Սիրում եմ բոլորիդ։